Մեզանից ամեն մեկը և բոլորս ազգովի կանգնած ենք բախտորոշ ընտրության առաջ։ Ով է լինելու մեր երկրի նախագահը, մեր նախագահը։ Արժանապատիվ ժողովուրդ ենք և ուրեմն պարտավոր ենք ընտրել արժանավորին։ Ով է այն անհատը, որը կմիավորի մեզ։ Ժողովրդի հիշողությունը չի դավաճանում։ Կա այդպիսի մարդ։ Մենք բոլորս նրան ճանաչում ենք։ Կարեն Դեմիրճյան։ Մարդ, որի խոսքը միշտ հավասարազոր է գործին։ 14 տարի նա կառուցեց, շնացրեց Հայաստանը։ Հարգանք վայելող ղեկավար, որին ճանաչում են բոլորը, բանվորն ու գյուղացին, գիտնական ու արվեստագետը։ Կարեն Դեմիրճյան, ղեկավար, Աստծո կամոք և իցնե, հզոր կամք, պինդ բազուկ, վիթխարի փորձ և իմաստություն, նորը արագ ընկալելու ունակություն։ Կարեն Դեմիրճյան, նա ոչ մեր գլխին թագավոր է եղել և ոչ էլ ուրիշի ծառան։ Կարեն Դեմիրճյան, պետական և քաղաքական խոշոր գործիչ, որն աշխարհի հզորների հետ միշտ խոսել է հավասարի իրավունքով։ Զին խոստումներից հեռու նա երբեք չխոստացավ այն, ինչը չէր կարողանել։ Եվ հեռանալուց հետո նա չչարացավ, չլքեց հայրենիքը, մնաց մեր կողքին, ապրեց մեր բոլորիս ցավերով և հոգսերով։ Եվ եթե նա այսօր վերադառնում է, ուրեմն խորապես վերլուծելով անցած գնացածը, վստահ է, որ կարող է օգտակար լինել երկրին, ժողովրդին։ Իշխանություն, պաշտոն, նա արդեն տեսել է, նա գալիս է, որպիսի կամրջի մեր անցյալն ու ապագա։ Հեշտ չի լինելու։ Բայց պիտի հաղթենք ու պատվով թևակոխենք երրորդ հազարամյակը։ Կարեն Դեմիրճյան, մարդ, որին մենք այո վստահում ենք։